երկիրը գտնվում է կործանման լինել չլնելու այդ հարցի եզրին և հարց է ծագում, թե իսկ ում ենք փոխանցում երկիրը, որ ուժն է և ինչ է առաջարկում, որովհետև գիտեք ինչ, այդ ուժերի մեջ, ովքեր այսօր քննադատում են Նիկոլին, կան ասենք մոլի արևմտամետներ, ամենք իրանց հետ ընդհանուր ճանապարհ չունենք անցնել, ես ուզում եմ տեսնել մեր ժողովրդին, շարքային ժողովրդին, որը կգա և կասի, այդտեղ եկողը գալիս է ասելու, այո, մենք կողմ ենք հայ-ռուսական բարեկամության, մենք կողմ ենք հայ-ռուսական դաշին։ Չեմ ուզում քաղաքականացնել այս մեր վաղվա միջոցառումը, որտեղ մեր խնդիրն է ձևավորել հայ ազգի ընդհանուր կամքը, ոչ թե քաղաքական ինչ-որ հատվածային ինչ-որ մտածելակերպ, այլ ընդհանուր կամքը։